Պարոն Ղարմյան, հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, ողջունում եմ բոլորին։ Առիթ ունեցել ենք արդեն գործընկեր հանձնաժողովում նախարարության համակարգման մյուս ոլորտներին նույնպես անդրադառնալ եւ դրանից փոխարված աշխատանքներին։ Այժմ ձեզ ավելի շատ կներկայացնեմ տարածքային կառավարում եւ տեղական ինքնակառավարում ոլորտը, ջրային ոլորտը եւ ճանապարհաշինությունը։ Ինչ վերաբերում է տարածքային կառավարում եւ տեղական ինքնակառավարման ոլորտին, ապա պետք է ասել, որ համայնքների միավորման խոշորացման արդյունքում գիտեք, որ ունենք արդեն 71 համայնք եւ մեր 23 թվականի հիմնական աշխատանքները ուղղված են եղել այդ 71 համայնքներում տարբեր տեսակ աշխատանքների իրականացմանը։ Մասնավորապես կցանկանայի նշել, որ 23 թվականին մենք ֆինանսական համարտեսման մասին օրենքը, երբ որ փոխեցինք, բավական մեծ հիմք դրեցինք, արդեն 24 թվականի համար հատկացված 85.3 միլիարդը նոր սկզբունքով եւ նոր մեթոդներով աշխելու մեր համայնքների միջը։ Այս պրոցեսը բավական շատ կարեւորում ենք եւ կարծում ենք, նաեւ հանձնաժողովն է ընդ որում ակտիվ դերակատարում ունեցել այդ օրենքի առումով, արդյունքով պետք է շնորհակալություն հայտնեմ եւ պետք է ասեմ, որ բավական լավ կարգավորումներ ունեցանք։ Այս տարվա բաշխումը մոտ 15.6 միլիարդով ավելին է, քան 23 թվականից, եւ պետք է ասել ուրախությամբ, այս թիվը անընդհատ աճում է։ Եթե մենք անդրադառնանք թե 18 թվականին ինչպիսի պատկերը, ապա 18 թվականի համար 48 միլիարդից արդեն ունենք 85 միլիարդ, կամ այն է 77%-ով ավել։ Մյուս կարևոր փոփոխությունը, որ միասին իրականացրել ենք նախորդ տարի եւ դեռ իր արդյունքները կտա, դա համայնքների ֆոնդային եւ վարչական բյուջեներին վերաբերող հատվածն է, երբ որ թույլատրվում էր 5-ից մինչեւ 20%-ը տեղափոխել ֆոնդային բյուջե եւ համապատասխան աշխատանքներ իրականացնել, օրենքով փոխեցինք եւ դարձրեցինք 5-ից 30%, հաշվի առնելով, որ համայնքերում առաջանում են միջոցներ, որոնք օրենքի կարգավորումից ծեր բխում չերին կարող տեղափոխել ֆոնդային մաս եւ կապիտալ ծրագրեր իրականացնելով։ Մեր նախնական հաշվարկներով միայն այս իրավական ֆոնդային փոփոխության արդյունքում համայնքներում հավելյալ 21 միլիարդի կապիտալ ծրագրեր իրականացնելու հնարավորություն է բացվել։ Նախորդ տարի բավական ակտիվ նորից շարունակել ենք համայնքներում սոցիալական ներդրումների եւ տեղական զարգացման ծրագիրը։ Սա ավելի շատ շատերի սայտնի որպես միավորված խոշորացված համայնքներին աջակցության ծրագիր։ Գիտեք, որ հատկապես մեծ փնջով մենք միավորում խոշորացում արեցինք 21 թվականի դեկտեմբերին եւ 22 թվականը ծառայեց, որպեսզի համայնքների աշխատակազմերի հետ աշխատենք։ Հաշվարկները արվել թե յուրաքանչյուր համայնքին այդ ընդհանուր գումարից ինչքան է բաժին ընկնում եւ համայնքի հետ աշխատանք տանելով, թե նրանք ինչ առաջնային ծրագրեր են նախատեսում, որպեսզի իրականացնեն։ 23 թվականը եղել այդ նախատեսված ծրագրերի իրականացման տարի։ Գիտեք, որ հիմնականում մեծ մասը տեխնիկաներ են համայնքները ցանկանում, տարբեր բնույթի, այդ թվում նաև աղբատար մեքենաներ, աղբամաներ եւ այլն, ինչպես նաև արևային կայաններ են տեղադրվում համայնքների տարբեր համայնքապատկան շենքերի վրա։ Այս ուղղությամբ 23 թվականը բավական ակտիվ տարի է եղել, 4 միլիարդ դրամից ավել տարբեր տեսակի սարքավորումներ, մեխանիզմներ տրամադրվել են համայնքներին։